Ողջույն Սուրեն, ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Իհարկե այս հաղորդման շրջանակներում ես խոսքի իրավունք չունեմ, խնդրում եմ ներկայացնել։ Դավիթ, բարի լույս։ Իսկապես դու չպիտի լինեիր այստեղ, բայց ես ասացի, դու կարող ես, այո, լինել կադրում։ Ես զանգարեցի դերասանուհի Անժելա Սարգսյանին եւ պայմանավորվեցի նրա հետ, նա մեզ սպասում է։ Իդեպ Լոս Անջելես։ Այո, Լոս Անջելեսում։ Իդեպ շատ մոտ է ինձ ապրում, բայց քանի որ դու հեռու ես ապրում, եկա քո հետևից, վերադառնանք այն քաղաքը, որտեղ ես եմ բնակվում։ Գնանք տեսնենք Անժելա Սարգսյանը ինչպես կկերագրի մեզ։ Օրակրոջս հարևանն է, երկու փողոց այն կողմ է ապրում։ Դե գնանք հարևաններից մոտիկից ճանաչենք։ Գնացի։ Ողջույն Անժելա։ Ողջույն։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, հաղթած սպասում են հարթում, մենք Լոս Անջելեսում ենք, զանգարեցինք ձեզ և խնդրեցինք, որ մեզ համար ինչ-որ բան պատրաստեք, ճանապարհին ինչ-որ թուղթ գտանք այստեղ գցված, ձեզ չի վերաբերում, հա, երևի, ինչ թուղթ է։ Չէ, վերաբերվում է, հիմա այստեղ էլ փակցված, ես վերցրել եմ արդեն, այստեղ ապրող մարդկանցով մենեջմենտը ժողով է անում, այնպես որ պետք է ներկա լինենք, գրած է mandatory, չէ։ Այո։ Հա։ Պետք է անպայման ներկա լինենք։ Կարող են գալ։ Իհարկե, ներս եկեք։ Շնորհակալություն։ Եվ ինչպես եք։ Լավ, փառք Աստծո։ Ես կփակեմ դուրը։ Okay, եկեք։ Անժելա, ինչ եք անում Լոս Անջելեսում։ Ապրում եմ, աշխատում եմ։ Արդեն քանի տարի։ Կրթվում եմ։ 2 տարի, ամսի 17-ին լրացավ, 2 տարի 10 ամիսը։ Օրինական ամեն ինչ։ Հա, այս ամռանն եմ ստացել գրին քարտես։ Հավորում ենք։ Էքստրաօրդիների եմ արել։ Մենակս։ Որ ասում են, ես շատ հպարտ եմ իմ արձան։ Առանց լոյերի։ Առանց լոյերի։ Բրավո։ Պաստորեն, փորձել եք օրենքներ ուսումնասիրել, կարդացել եք, հասկացել եք, թե ինչ է հարկավոր։ Գնացի կոնսուլտացիաների մի քանի լոյերի մոտ, հասկացա, որ ես պետք է ամեն ինչը հավաքեմ, թղթաբանությունը, ու ասացի, ինչի համար պետք է ձեզ գումար տամնա, ես կանեմ էլի։ Իսկ որ թատրոնում եք այստեղ աշխատում։ Այստեղ թատրոն չկա ցավոք սրտի, լինում են, որ հավաքվում ենք իրար գլուխ, այդպես խումբ ենք ձևավորում, ստեղծագործում ենք, խաղում ենք եւ վերջ։ Անժելա, ո՞րն էր պատճառը, որ տեղափոխվեցիք Լոս Անջելես, Հոլիվուդը, թե այնուամենայնիվ Երևանում խնդիրներ ունեիք եւ հասարակությունը այսպես ճնշում էր ձեզ։ Չէ, հասարակությունը վերջին 3-4 տարում էլ այլևս ինձ չէր ճնշում, իսկ ես արդեն Քիմ Կարդաշյանը իրականություն փոխեց հայ ժողովրդի մոտ եւ հասարակությունը սկսեց այլ կերպ վերաբերվել կանանց։ Թե սխալվում եմ։ Սխալվում ես, որովհետեւ կանանց վերաբերվելը դա դեռ շատ հարաբերական է ասված, թե ինչպես են վերաբերվում մեր հայրենիքում եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում։ Կինը դեռևս բռնության է ենթարկվում։ Միացյալ Նահանգներում։ Այո։ Միացյալ Նահանգներում։ Համարտն է Միացյալ Նահանգներում բռնության ենթարկվում կանանց կողմից, կնոջ կողմից։ Ոչ։ Հիմա այն աշխատանքը, որ ես հիմա կատարում եմ Միացյալ Նահանգներում, դա կոչվում է Domestic Violence Victim Counselor, որը թարգմանում եմ, ընտանեկան բռնության զոհի կոնսուլտանտ։ Ահա, դուք անցել եք այդ աշխատանքին։ Այո, ես արդեն certificate ունեմ դրա համար, ու աշխատում եմ այդ ոլորտում արդեն։ Ինչ է դա, ինչ կարևոր։ Հիմա ասեմ, նախ Ամերիկայում police-ում, եթե 10-ը զանգ է գալիս, դրանցից 7-ը, դա ստատիստիկա, 7-ը domestic violence-ի զանգերը։ Բռնության հետ կապված։ Բռնության հետ կապված։ Ու տարեկան մոտավորապես ցերական բռնությունների մասն է խոսքը, թե domestic violence-ի մեջ մտնում են տարբեր բռնություններ, սկսած emotional, mentally, abuse-ները կարող լինեն տարբեր, sexual եւ իհարկե նաեւ կարող է լինել մարմնական վնասվածքներ։ Դե գիտեք, այսպես օրենքը հեղեղուկ է, միգուցե ամուսինը լողասենյակում լողանում է եւ մի քիչ բարձր ձայնով որպեսզի կինը լսի, բղավում է, ասում է ինձ սրբիջ բեր, եւ դա այսպես կարող է դիտվել կնոջ կողմից, եթե տրամադրություն չունենա, բռնություն,
այսպես բարձր ինձ։ Բայց դա դատարանն է հասնում, որ դատարանն է որոշում։ Պահանջես, որ ես իրեն սրբիչ լանեմ եւ բարձր ձայնով։ Դատարանն է որոշում, դա abuse-ա թե ոչ։ Այդպիսի անհեթեթ բաներ լինում են կարծում։ Կան մի քիչ overdose բաներ, բայց փաստը մնում է փաստ, որ 4,950,000 մարդ տարեկան բռնության ենթարկվում այս երկրում։ Որն է պատճառը, որ այս աշխատանք ընտրեցիք եւ այդ ոլորտը։ Օ։ Արդեն կա, հա։ Իհարկե կա։ Արդեն 3 տարի է ես այստեղ տանջվում եմ տարբեր աշխատանքներ անելով, ես տանջվում եմ թե ես ինչ անեմ։ Որովհետև ինքը բիզնեսի երկիր է, ամոթ էլ է ապրես Ամերիկայում ու բիզնեսի։ Չէ, սենք առաջորդվանց, հա, եկաք միացալ նանգներ եւ ինչով էիք զբաղվում։ Օ, եկել էի ֆիլմի առաջարկով ու մնացի։ Ֆիլմը չնկարահանվեց, ֆիլմը նկարվեց հաջորդ տարի արդեն։ Խոսքը Հոլիվուդներ նկարահանեց։ Նա ինտրիգի մասին է խոսքը, բայց այն ժամանակ քեյստինգը նենց էին արել, որ ես պետք է խաղայի կնոջ դերը։ Իսկ հաջորդ տարի, որ արդեն նորից որոշեցին, որ ֆիլմը պետք է նկարվի Զմրանը, ինչ-ինչ պատճառներով այդ տարի չնկարվեց, ես մնացի, փաստաթղթերի հարցերը լուծեցի ու եկավ այդ մյուս տարին, ասեցի, եթե ուզում եք, որ ես խաղամ, ես պետք է անպայման Սոֆի խաղամ, որովհետև ես Սոֆի եմ, ես չեմ կարող Լուսինե խաղալ, այդ իմ կերպարը չի։ Չնայած որ ինձ այն ժամանակ Լուսինեի կերպարում էին տեսնում եւ խաղացի։ Հետո աշխատել եմ շատ բազմաթիվ բնակավարներում ու մեկը առանձնացնեմ դրանից, աշխատում էի հաշվապահի օգնական։ Այդ կինը ինձ շատ հարազատ մարդ է, իրան շատ-շատ սիրում եմ։ Ու Գայանեիս հետ միասին որոշում ենք, բիզնեսներ են գալիս մեզ մոտ հաշվապահության, որոշում ենք, թե ես ինչով զբաղվեմ։ Ու իմ Գայանեն միշտ ինձ ասում էր, happy business, happy business արա։ Նենց բան, որը որ քեզ կերջանկացնի, որ մարդիկ ուրախ փոխեն։ Երջանկացնելու մասին մի պահ կներեք, ընդհատեմ Անժելա, երբ որ ինձ փողոցում տեսան, ասին Սուրեն դուել եկար, Մարիխուանա կտրատելու, ասում եմ, ինչի մասն է խոսքը, ասում եմ, բոլոր շոու բիզնեսի ներկայացուցիչները, դերասանները մարիխուանա են կտրատում այստեղ, ասում եմ, չէ, ես ուղղակի եկել եմ ծնող մայրիկիս տեսնեմ, քույրիկիս տեսնեմ եւ նաեւ նկարաններ իրականացնեմ, ինչի մասն է խոսքը, իրականությունն այստեղի կա տենց մի բան, բայց դուք եք դրա միջով անցել, չէ, ես ավելի ված բաների միջով եմ անցել, չեմ ուզում արդարնալ, ավելի դժվար աշխատանքներ, ապսելը վանալ եւ այլն, հա, արի չխորանանք այդտեղ, կարևոր է, մի խոսքով դժվար ճանապարհ, դժվար ճանապարհ բոլորի համար, օգեր գալիս է միացալ նանգներ, ես հոգեբանորեն պատրաստ եմ եկել Սուրեն, եթե դու գալիս ես ու դու հլա քո կարմիր գորգերի վրա ես, քո ավացիաների առաջ ես, բան էս բաները ստեղ չկա, բայց կարելի է ենթադրել, որ միացալ նահանգների հայ հասարակությունը, հայ բնակիչները ձեզ փոքրինչ այլ կերպ ընդունեցին, քան ընդունում են Երևանում, չէ՞, որովհետև այստեղի իրականությունը փոքրինչ այլ է։ Սենց ասեմ, այստեղ սեքսուալ սկանդալի մեջ գտնված ազնվորությունը մի փոքր ավելի, ոչ մեկին չվիրավորելով, այսպեսի բան ասեմ, Հայաստանում մեզ մոտ հանրությունը ավելի կրթված է, հանրությունը ավելի գրագետ է, ավելի արվեստի հասկացող է։ Ես դա հասկանում եմ, ես նկատում եմ սեքսուալ սկանդալի մեջ գտնված կնոջ այստեղ վերաբերում են շատ ավելի մեղ, քան Հայաստանում, վստահաբար։ Շատ ավելի մեղ։ Ես քեզ հակառակը կասեի։ Ո՞չ։ Այո, այստեղի հայերը շատ ավելի ավանդապաշտ են, շատ ավելի երկակի ստանդարտների մեջ են, շատ ավելի ոնց բացատրեմ, արժեք փորձում են traditions-ներ պահել, ինչ որ չափով դա մի քիչ զաշկալի է այդ։ Հասկանալի։ Մի խոսքով գոհեք, որ այստեղ եք եւ այն գործով, որը որ զբաղվում եք։ Այստեղ ամերիկացվածը շատ ավելի մեծ բան է։ Սուրեն ջան, Ամերիկայում դու կարող ընտրություն ունես, լինես հայերի մեջ, թե չլինես հայերի մեջ։ Ես ընտրել եմ այն միջավայրը, որտեղ ես ինձ երջանիկ եմ զգում։ Ես Գլենդելում 6 ամիս ապրել եմ, աշխարհի ամենադժվարտ մարտն եմ եղել։ Դրանից հետո ես որոշեցի, որ Գլենդելից դուրս եմ գալիս ու շփվում եմ միայն այն մարդկանց հետ, ում սիրում եմ, ովքեր ինձ են սիրում։ Որտեղ է ձեր աշխատավայրը։ Աշխատավայրս մեկը բանումա Westwood-ը, այդ Beverly Hills-ից մեկը։ Բայց իսկ ինչ երենից ներկայացում, ասենք, ձեզ դիմեցին եւ օգնության կարիք ունեն, հա, կինը բռնության է ենթարկվել եւ զանգարում է ձեզ։ Հետո։ Հետո։ Ուրեմն, առաջի բանը, որ պետքա արվի, պետքա լրացվի իր ապրելու պայմանները, որովհետև կինը չի կարող մնալ այն միջավայրում, որտեղ բռնության է ենթարկվում։ Ամուսնու հետ չի կարող ապրել նույն տանը։ Դա կարա լինի ամուսինը, դա կարա լինի երեխայի հայրը, դա կարա լինի
ex ամուսինը, դա կարող է լինել boyfriend-ը։ Եվ դուք ինչ եք անում։ Domestic violence-ը միայն ամուսնությանը չի վերաբերվում։ Ես այդ կնոջը վերցնում եմ, առաջին բանը որ պետք է արվի, իրան shelter տեղավորելն է, այսինքն այնտեղ որտեղ որ ինքը ապահով կլինի ու ամուսին իրան չի գտնի։ Կամ այն անձով որ իրան։ Այդպիսի վայր։ Այո, Ամերիկայում կան այդպիսի վայր։ Ես ինչքան գիտեմ, Հայաստանն էլ ունի արդեն այդպիսի տուն, որտեղ կանայք կարող են բռնության ենթարկվող կանայք կարող են ապաստարան գտնել։ Գիշերը ժամը 4-ին զանգարեց։ Ուհ։ Եվ գնում եք վերցնել։ Ես ունեցել եմ այդպիսի դեպք, իմ մոտ են գալիս մնում։ Ձեզ մոտ ու։ Այո, բերում տուն։ Որտեղ են քնում այստեղ քնելու։ Ուրեմն ես այստեղ երկու բազմոց ունեմ եւ ունեմ ննջասենյակ, ննջասենյակում ննջասենյակը իմ ննջասենյակն է, ես եմ քնում, եկեք ցույց տամ։ Գնացինք ցույց տվեք։ Իդեպ ես այստեղ մենակ չեմ ապրում, ես այստեղ ապրում եմ roommate-ից հետ միասին, roommate։ Roommate-ը էդի այն անձնավորությունն է, ում հետ դու տունը կիսում ես, ինքն էլ իմ նման խելար կինը, որը իմ գաղափարները կիսում է, ինքը ամերիկացի է, հայ չի, անունը Սինդիա, ինքը 63 տարեկան է, որը իր երիտասարդ տարիներին ինքն էլ է ունեցել։ Լավ, բարձրանանք, տեսնենք ինչ պայմաններում են քնում այդ կանայք։ Անձնա բայց կարելի է այն վայրը ցույց տալ, թե որտեղ են առաջի մի քանի օր անցկացնում բռնության ենթարկված կանայք։ Ճիշտն ասած, հիմա իրանք էստեղ են անցկացնում, բայց հետագայում, երբ որ ես արդեն իմ շելթերը կունենամ, իրանք շելթերում կանցկացնեն։ Հաստատ չեն իմանա ամուսիններն։ Իհարկե ոչ, շելթերի հասցեն անգամ պետական մակարդակով չգիտեն։ Էստեղ roommate-ի սենյակն է, սրանք չենք բացում, էստեղ իմ սենյակն է, կարող եք համենալ։ Ուրեմն հիմա այս պահին այս սենյակում ապրում է բռնության ենթարկված։ Նա ինքը հիմա այստեղ չի, ինքը հիմա շելթերում է, բայց շելթերից հետո գալու է ինձ մոտ։ Իդեպ ինքը ստեղ ամնում, որովհետև հղի է աղջիկը, որը իր փուտերիկ վալիկ են կունենալու։ Հա, ու նա եթե տեսնում ես ինձ մոտ լիքը իրեր կային, այնտեղ էլ կար տան մեջ աղջիկա իրեր, նա ինքը շելթերում է, բայց իր ճամպրուկները բաները այստեղ է։ Մնացնեն այստեղ։ Ես այն բաներն է, ինչով որ աշխատում եմ, սրանք բլանկներն են, սա իմ սերտիֆիկեյթն է, որով որ ես իրավունք ունեմ արդեն աշխատելու նմանատիպ բաներ։ Վստահաբար հեռուստադիտողին այսպիսի հարց կհետաքրքրի, արդյոք Հայաստանից կարող են զանգարել ձեզ և դիմել և ասել, որ մենք էլ ենք բռնության ենթարկվում, տոմս գնեք, կանք միացալ նայեք։ Շատ լավ կլիներ, ամբողջ ազգը կարծում եմ նմանատիպ բանով կզբաղվեր, իհարկե չեն կարող, որովհետև, բայց ի դեպ ասեմ, օրենքը մշակում է, ես շատ լավ ընկեր ունեմ, ով իրավաբանա, իրար հետ քննարկում ենք այս ամենը, ես էստեղ ինչ եմ սովորում, օրենքները ոնց է աշխատում, ի դեպ Ամերիկայում էլ ինքը մեծ ժամանակահատվածի չի, էլ որ կանայք այդպես պաշտպանված են 91-92 թվականից է օրենքը մշակվել ու շատ դաժան դեպքերից հետո է մշակվել, ասենք աղջիկների սպանություն է եղել, որից հետո ծնողները, ասենք մեկը հենց մեկի եղբայրը իրավաբան է եղել, օրենքը իրենք են մշակել եւ սենատ մցրել, հետո հաստատվել է օրենքը։ Այնպես որ ձեր ցաներ կենսագրությունը ստիպեց, որ դուք զբաղվեք այս գործով։ Սուրեն ջան, չկա չարիք առանց բարի, հա, ես սա դեպք է, ես կարող եի լիք բիզնեսներով զբաղվել, ես կարող եի տուրիստական ընկերություն ունենալ, ես կարող եի մեյքափ արտիստ դառնալ, ես ինքս շատ լավ ձեռք ունեմ ու անում եմ, բայց իմ մոտ բավարարում չկար հոգուս մեջ, ինչով որ ես զբաղվում եմ, ինձ նաև հաճույք պատճառի, եւ ասում եի լավ, ես էլ արեցի, բա հետո։ Իսկ հիմա այն ինչը որ ես անում եմ, ի դեպ ասեմ, Արայիկը Կազարյան շատ մեծ ազդեցություն ունեցավ ինձ վրա։ Արայիկի մոտ ինտերվյու էի գնացել, այնտեղ Արայիկն ասեց, բայց դու չես կարծում, որ դու աշխատանք ունեիր անելու ու չարեցիր։ Ասում եմ, բայց ես անում եմ, անհատական եմ անում, ասեց, ոչ, դու ռոլ մոդել էիր ու կարայիր ավելի շատ անեիր, քան հիմա անում ես։ Դա ինձ մի հատ լավ ապտակ էր, որ ես ավելի լուրջ վերաբերվեմ այն ամենի մասին, ինչ որ հիմա անում եմ։ Ու տա աստված, որ կարողանամ արդեն, հա, իսկ այդ կանանց դուք եք կերակրում, իրենց համար պատրաստում եւ այլն։ Նայ, եթե կինը ընկնում է շելթեր, շելթերում իրան ամեն ինչը ապահովում են։ Իմ տանը իհարկե ես եմ անում։ Իհարկե ես եմ անում։ Իմ ֆինանսներով։ Բարձր։ Իսկ ձեզ վարձատրելը, հա, պետական դա հիմունքների վրա, պետությունն է վարձատրում, թե այնինչ որ իմ տանն է կատարվում, դա իմ հաշվին է։ Հաստատ մինչև քեզ նեղություն չտաս, ուրիշին լավություն չես կարող անել։ Իսկ այնինչ որ արդեն վերաբերվում է աշխատանքին, որը որ հիմա արդեն իսկ ես բիզնեսը նոր եմ բացում, նոր պետք է ուղարկեմ application-ները, բաները, որ license-ը ստանամ, երբ որ IT-ը ստանամ, արդեն ես կարող եմ պետությանը հաշիվներս ներկայացնել, ես ինչ ծախսեր եմ ունել, ունեցել, իրանք կարող են ինձ փոխհատուցել դա։
Շատ հետաքրքիր եւ լավ գործով եք զբաղվում, Անժելա։ Վերադառնանք խոհանոց եւ հասկանանք, թե ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու։ Այստեղ այնտեղ կլոզետ ունի, այստեղ բաղնեք զուգարանն է, այսպես եթե ձեզ հետաքրքիր է կարող եք։ Բայց այստեղ վարձում եք, չէ՞, ձեր տունը չէ։ Չէ, սա վարձով տուն է, իհարկե տունը իմն է, իրանը չի, իմ անուն ազգանունով, իմ դոկումենտացիա։ Թանկ է վարձը իդե։ Բավականին թանկ է համատած Հայաստանի գների։ Դրամատիկ թատրոնի դերասանու համար քանի ամսվա աշխատավարձ է այս տունը վարձել։ Էս ասեմ, այնտեղ եթե $150 հաշվենք, մեկ տարվա, հա՞։ Չէ, ավելի շատ։ Ավելի։ 2 տարվա աշխատավարձ։ Լայսնես, մենք խոհանոցում ենք, քաղցած ենք, Անժելա, ինչ եք պատրաստելու մեզ համար եւ առհասարակ ինչ եք պատրաստում Միացյալ Նահանգներում։ Փոխվեց խոհանոցը։ Սնունդը փոխվեց թե ոչ։ Սնունդը փոխվել այնքանով, որքանով որ ես տարբեր ազգերի սնունդներ այն ժամանակ էլ էի սիրում, Հայաստանում ինչքանով հնարավոր էր։ Բայց ձեր կազմվածքը բոլորովին չի փոխվել, որովհետև ասում են, թե վտանգ կա Միացյալ Նահանգներում, միանգամից կազմվածքը փոխվում է, հավաքում ես միանգամից 5-10 կիլո, որովհետև սնունդը լավը չէ։ Սնունդը լավնա ու շատ համով է, դրա համար են մարդիկ հավաքում այդ կիլոգրամները։ Ես հետևում եմ ուտելիքից, իմ օրակարգում ոչինչ չի փոխվել, եթե առավոտը սկսվում է, սկսվում է ջրով, հետո սկսվում է մրգերով, այստեղ ավելի լավ է, տեսականին շատ է մրգերի եւ տարին 12 ամիս ես ունեմ այն մրգերը, որոնք սիրում եմ եւ ուտում եմ։ Իսկ օրվա ընթացքում արդեն դրսում ճաշելը, նայած թե ինչ խոհանոց եմ նախընտրում։ Ինչ խոսքով բրգերներ չեք ուտում։ Բրգերները մի հատ բանը կա, որ շատ եմ սիրում, այն անաութը շատ եմ սիրում, դա ինձ թույլ եմ տալիս ամիսը 1, 2 ամիսը 1, ֆաստ ֆուդեր կան, որ շատ սիրում եմ իրանց, օրինակ Chipotle-նա, այնտեղ լիքը բաներ կան, Panda-ի բան, բայց դրանք շատ քիչ, հազվադեպ։ Ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու։ Իդեպ, ես տանը չէի պատրաստում, այս ձեր ներխուժումն էլ ինձ ահագին, քանի որ առավոտից գիշեր աշխատում եմ, շատ հագեցած է գրաֆիկս, դրա համար 3 ընկերուհուս հետ մի փոքր բաներ պատրաստել ենք, ես կարող եմ, հա, բայց ես այսօր ձեզ համար կպատրաստեմ մի հատ սալատ երևի, որովհետև ես բանջարեղեններ շատ եմ ուտում եւ երևի ցուկ կուտենք իրար հետ։ Շատ հայկական ձևով ներողություն եմ խնդրում, ես կարող էի ինտերնետից ինչ որ լավ ռեցեպտ դուրս հանել եւ դրանով բաղադրատոմսով պատրաստել, բայց ձեր իմացածը ավելի։ Հա, բայց կանեմ ամենաանհետաքրքիր բանը էլի տնավարի։ Ես կարծում եմ, որ հետաքրքիր կլինի։ Լավ, եթե մենք Երևանում լինենք, մենք պիտի միասին գնայինք Նորձով սուպերմարկետ, գնումներ կատարենք, վերադառնանք եւ պատրաստենք, բայց քանի դեռ դուք հովանավորներ չունեք, մենք ստեղ Նորձով չկա, դեռ չկա։ Մենք կգնանք այն խանութը, որը որ դուք առաջարկեք, բայց մենք ունենք հայկական խանութներ շատ այս տարածքում, այո, որտեղ կարող ենք հայկական խանութներ։ Ուհ, այդ խանութներից մեկը մի օր կդառնա Նորձով։ Կա, կարա լինի այդպիսի բան։ Հայկական խանութներում գտնում ենք այն սնունդը, որը որ ունենք։ Օրինակ կարալյոկը իմ ամենասիրած մրգերից մեկն է, անգլերեն Persimmon, ամերիկացիները չգիտեն դա ինչ է։ Եկվորները, որոնք այստեղ ապրում են, իրենք գիտեն կարալյոկը ինչ է, բայց ամերիկացիները չգիտեն։ Լավ, գնանք Նորձով, չէ, գնանք առևտուրանը։ Այո, գնանք առևտուրանը։ Պատրաստ ես։ Պատրաստ։ Բայց լավ, վարժեր գալ Ամերիկայից, չեմ հասկանում։ Հիմա Երևանում ինչ-ի միջ դերեր է խաղացել իրար հետ ներկայացում ենք արել։ Սուրեն ջան, կհավատաս, ես այստեղ ունեցել եմ շանս ու նկարահանվում եմ, հիմա էլ եմ նկարահանվում ամերիկյան ֆիլմերում, հիմա ունեմ Star Wars-ում եմ նկարվելու, ինքը background է, փոքրիկ դերեր են, գնացել եմ հագուստը։ Ես $5 չի ստեց։ Ես քեշ գումարը թողում եմ, որովհետև հաճա քեշով եմ առնում այդտեղ։ Հա, հասկացա։ Դեռ գնացին քանով։ Ասեմ վերջացնեմ, նոր գնանք, որովհետև այստեղ նկարահանվում եմ, նենց չի, որ ամերիկյան միջավայրում ես այդպես էլ եմ գումար աշխատում, բայց այն ինչը, որ ես ստեղ ձեռք բերեցի, այն կրթությունը, որ ես կարող եմ ունենալ, նաև կարող է հետագայում իմ հայրենիքում կարող եմ ինչ-որ բաներ անել։ Լավ շանս կա մի օր Տարանտինոյի ֆիլմում հայտնվես։ Բացարձակ հիմա ինձ խաղալը չի հետաքրքրում։ Բացարձակ։ Հետար Երևան շուտը։ Շուտով կգամ, մեծ փաստ տեսնեմ ինչ ունեմ, չունեմ, ինչ ենք առնելու, էլի։ Պատրաստ եք, Անժելա։ Իհարկե։ Ձեր մեքենան է։ Այո։ Ապսոս Նորձով չեն կարող գնալ, բայց գնանք մոտակա սուպերմարկետը։ Այնտեղ ի՞նչ է, որ այնտեղ դուռ է։
Հա, ինչի՞ ռեակցիա տվեցի, ուզում եմ։ Հա, չէի պատկերացնում, որ Միացյալ Նահանգներում այդպես աղբ կարող է լինել։ Անիվ է այնտեղ գծված, դուռ է այնտեղ գծված, դա է պատճառը։ Ամերիկայում ամեն ինչ հնարավոր։ Ուղանում են, չէ՞, որ այսպես աղբը գծում են։ Ճիշտ ասած չգիտեմ, նայած։ Չգիտեմ։ Բացիր մեքենայից դուռը, խնդրում եմ, որովհետև դու այն անգամ ինձ լավ նկատողություն արեցիր։ Այո, տղամարդը պետք է միշտ բացի կնոջ համար մեքենայի դուռը։ Այո։ Խնդրեմ, Անժելա։ Ես էլ ինձ զգամ որպես քին, չէ՞։ Այստեղ ընդունված չէ։ Ինչ է։ Դուռը բացել կանանց համար։ Իհարկե ընդունված է։ Բայց ընդունված չէ, որ մեքենայում 2-3 հոգի լինեն, միշտ մենակ են մեքենայում մարդիկ։ Չէ, ընդունված է 2-3 հոգով։ Դա շատ քիչ է։ Ամեն մեկը իր աշխատանքը ունի, դրանից է։ Գնացին։ Անժելա ինձ մոտ միտք ծակեց նմանատիպ կազմակերպություն բացել, չգիտեմ որտեղ, միգուցե Միացյալ Նահանգներում, միգուցե Հայաստանում, տղամարդկանց համար, այնպես որ պրոցեսը հետաքրքիր է։ Քայլ առ քայլ, կասեք, ինչպես է իրականում։ Այստեղ բռնության ենթարկում են ոչ միայն կանայք, նաև տղամարդիկ, ասեմ, նաև հոմոսեքսուալիստները, որովհետև շելթերները տարբեր են լինում բոլորի համար։ Դրա կարիք չկա, դուք կանանց մասին եւ տղամարդկանց մասին։ Բայց հիմնականում կանայք եւ երեխաներն են բռնության ենթարկվում։ Ուրեմն առաջի քայլը, որ պետք է արվի, իրանց հեռացնում ես միջավայրից, որտեղ իրանք բռնության են ենթարկվում։ Երկրորդը, որ արվում է, restraining order ենք դնում, գնում ենք բանում, դատարանում, այդպեսի բան կա։ Հայաստանում չգիտեմ այդ ոնց է, restraining order-ը ինչ է իրանից ներկայացնում, որ այդ մարդը, որ բռնության է ենթարկում, որոշակի հեռավորությունից չի կարող մոտիկ գալ։ Եթե մոտ եկավ, կարող ես փոլիս կանչել եւ դա արդեն 20 մետր, 30։ Չէ, ինքը այնտեղ ֆիթերով է կարծեմ, 200-ից հետո։ Ու բավականին շատ։ Բավականին շատ է։ Եվ restraining order-ը սկզբում դնում են ժամանակավոր 3 շաբաթով, հետո դառնում է 3 ամիս, հետո արդեն դու նույնիսկ տարիներ կարող ես պահանջել կամ ցմա։ Բայց նաև լինում են դեպքեր, երբ որ ամուսինները կամ, չգիտեմ, եթե ամուսիններ չեն, ընտանիք է, այսպես հաշտվում են եւ հաշտամերը երկար ապրում։ Դու կարող ես restraining order-ը ժամանակավոր 3 ամսով հանել, որպեսզի տեսնես, եթե դիմացինդ փոխվել է, որովհետև այստեղ մարդիկ գնում են, եթե վարկագիծը փոխվել է, ապա կարելի է նայես։ Հա, դասերի էլ են ուղարկում բռնության ենթարկողին եւ ենթարկվողին, երկուսն էլ դասերի են գնում։ Անժելա, ինչ կարելի անել երեկոյան Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում։ Շատ բան։ Օրինակ, ինչ խորտ կտաս։ 2 ազատ երեկոներում ենք Դավիթի հետ միասին, ուր գնանք։ Հիմնականում Downtown-ի, եթե դուք ակումբային բաներ սիրում եք, Downtown-ը օպերա ենք սիրում, թատրոն։ Օ, այդպես պետք է նայենք իվենտներից ինչեր կան Լոս Անջելեսում, այդպեսի ափեր կան, որ կարող ես նայել, որտեղ ինչ համեր կա։ Ցավոք արդեն կարծեմ սեզոնը փակվեց Hollywood Bowl-ի, այնտեղ ամիս լավ համերներ։ Իսկ դուք ինքդ սովորաբար ի՞նչ եք անում։ Եթե ժամանակ եք ունենում։ Ես գիշերներ աշխատում եմ ու եթե երեկոյան ժամանակ ունեմ, սովորում եմ։ Ես հիմա նաև ուրիշ դասընթաց եմ վերցնում, պետք է նաև այդտեղ դիպլոմ ունենամ, պետք է դառնամ domestic violence victim advocate։ Հասկանալի։ Դա ազգակատի հետ կապ չունի։ Անժելա, այս Միացյալ Նահանգների մշակույթից ինչը կարելի է վերցնել եւ այսպես կիրառել Հայաստանում։ Այստեղ լիքը լավ բաներ կա։ Ցավոք սրտի մարդիկ այնքան վատերն են վերցնում, օրինակ Halloween-ի փոխարեն կարելի էր վերցնել օրինակ Thanksgiving-ը։ Իմ ամենասիրելի տոներից մեկն է։ Իհարկե դա ի սկզբանե եղել է։ Մոտենում էի դեպ։ Հա։ Ինքը ի սկզբանե ստեղծվել այդ տոնը եկածները, եկվորները բնիկ հնդիկներին շնորհակալություն են հայտնել իրենց օգնելու համար, բայց հիմա արդեն ավելի շատ բնութագրում են Աստծուն, ինչի համար են իրանք շնորհ, երբեմն ուղղակի կյանքին, թե իրանք ինչ ձեռբերում են ունեցել այս տարվա ընթացքում։ Ինքը շատ հետաքրքիր ու լավ տոն է, ես շատ եմ սիրում։ Ուրիշ Քրիսմասն եմ ստեղ շատ սիրում, շատ, շատ սիրում եմ նշում։ Բավականին լավ։ Բայց մեր մոտ օրինակ նոր տարին ավելի բարձր ենք, ավելի մեծ ենք նշում, քան Սուրբ Ծնունդը, իսկ այստեղ հակառակն է, այստեղ նոր տարին գրեթե մարդիկ չէ, հիմնականում աշխատում են, մենակ երևի հայերն են, որ ինչ որտեղ հավաքվում են, նշում են։ Վերջին անգամ երբ եք գտնվել Երևանում։ 2017 թվականի հունվարի 17-ին եմ մնաց մտել երկիր։ Ինչքան բան է փոխվել Հայաստանում։ Դուք չեք էլ պատկերացնում հեղափոխությունից հետո ինչքան բան է փոխվել։ Ես խորհուրդ եմ տալիս։ Լավ թե վատ, Սուրեն։ Դեպի լավը։ Վստահաբար, այո։
խորհուրդ եմ տալիս, որքան հնարավոր է շուտ եկեք Երևան եւ տեսեք թե ինչքան բան է փոխվել, միգուցե մնաք Երևանում եւ այս առաքելությունը շարունակեք Երևանում։ Այս պահին գնում ենք ցավոք սրտի ոչ նոր Զով, այլ որոցը այլ հայկական խանութ։ Այո, հայկական։ Լոս Անջելեսում եւ տեսնենք թե ինչպես է գնումներ կատարելու։ Գնում եմ այն խանութը, որտեղ միշտ գնում եմ։ Բայց բավականին հեռու քշեցիք։ Չէ, ամենը 2 մայլ է, 2 մայլ է, ամենամոտիկը դա է։ Շատ լավ։ Ֆրիվեյն կպած է այստեղ հենց։ Գնացին։ Անջելա, պատրաստ եք։ Իհարկե։ Եվ այսպես հայկական խանութում ենք։ Այո։ Բայց ոչ նոր Զովքում։ Երևանում նոր Զովքից եք, չէ՞, առևտուր միշտ անում։ Մշտապես։ Գնացին։ Ինքը իմ տան կողքներ։ Պետք է այստեղից գնենք ձուկ, պետք է գնենք պանրի 1-2 տեսականի եւ մի 2 հատ էլ բանջարեղեն, շատ բան չունենք գնելու, որովհետեւ մնացած է։ Շատ լավ, Ղարաբաղի նուրն է, տես։ Հա։ Այստեղ իդեպ ամեն ինչ կա հայկական։ Ինչ դուք ունեք Հայաստանում, մենք այստեղ ունենք պահածոների։ Գինն է, նույնն է, Երևանի գինն է, 1500 դրամ։ Զամբյուղ, հա, երևի թե սա։ Հա, մի զամբյուղ դուր։ Խնդրեմ։ Եկեք։ Գնացինք։ Ա, մի րոպե, վարունգ պետքա գնեմ։ Վարունգ կար այստեղ բանջարեղենի բաժին։ Շատ հետաքրքիր է, բայց ամերիկացիները կամ մեքսիկները, չինացիները այստեղից գնում կատարում են, թե բացառապես հայերը։ Իմ ռումեյթը ինքը տիպի ամերիկացի է ու ինքը, որ ես ուտելիք եմ բերում, մենք իրար հետ շատ ենք կիսվում, էլի ուտելիքով, հիմա ինքը հայկական խանութներից է առևտուրանում, շատ ահավանում։ Մենք վարունգ պետքա գնանք, երեխեք ջան, բայց ոնց որ վարունգ չկա այստեղ։ Եկեք լավ ուրեմն նայենք, տեսնենք ինչ կա բաներից, բանջար, ահա, հեսա այստեղ են բանջարեղենները։ Զարմացա, որ վարուն կարող է չգտնել։ Այնտեղ մրգերն էր միայն։ Նայեք, դաժե գետնախնձոր ունենք։ Ինչի՞ չպետք ունենայիք, որ ասենք շատ սպეციფიկ բան է ինքը։ Անջելա, իսկ գները շատ են տարբերվում Երևանի գներից։ Բավականին։ Ես հիմա չգիտեմ սեզոնայինը ոնց, բայց Հայաստանից ես որ նոր եի եկել Ամերիկա, շոկ եի ապրում։ Թանկ է։ Ամեն ինչը թանկ է։ Քես թամփան դու այնտենց մի տեղ ես ընկել, որ ինչ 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 կա, շատ թանկ է։ Վերադարձեք Հայաստան, Անջելա։ Ահա։ Սպասի մի հատ, ես իրանք այսպես դասավորեմ։ Ահա։ Որ հետո հեշտ կշռեն։ Ինչո՞վ կարող եմ օգնել։ Բռնիր սա։ Բռնեցի։ Բայց մեր կարևոր գնումը ձուկն է, չէ՞։ Ձուկ, հա, բայց սալատը պետք է սարքեմ, որ համով ուտենք։ Բանջարեղեն։ Ահա։ Լավ, ընդմիջենք եւ երբ որ ձուկ ընտրելուց ինքը շառնակենք, լավ։ Շնորհակալություն։ Եվ այսպես Անջելա, խնդրեմ, ձուկ են գնում։ Այո, սալմոն են գնում այստեղից։ Իդեպ Ամերիկայում ինչն եմ սիրում, օվկիանոսի ձկները։ Ես շատ եմ սիրում ծովամթերք։ Ես խնդրում եմ մոտեցեք եւ միացալ նանգնեմ, խանութում միայն հայերենով է գրված, մեզ մոտ ընդունում են Թոնի խորովածի պատվերներ։ Ամերիկացին ինչ հասկանա։ Կանա Թոնին ինչ, որ մի հատ է խորովածի պատվեր։ Ինչքան ենք վերցնում, մենք ինչքան եք դուք սոված։ Ա դա սառեցված է փաստորեն։ Այո։ Իսկ չկա որ։ Իսկ լավ որ սառեցված է, որ եթե սառեցված չլինի, ուրեմն մեջը ճիճուներ կլինի։ Վստա։ Այո, մշակվա, այդ նշանակում է լավ է, պետք է սառացնես հետո տես։ Երևի 2 պաունդ, հա։ Այդքան կտորով կտրենք, քանի կա։ Հա, եկեք տենց մի 6 կտորով էլի, տենց։ Շատ լավ, Անջելա, ուրիշ բան ունենք գնելու։ Ուրիշ բան, ես վերցրեցի ինչ որ հարկավոր էր բանջարեղենն է, օ, պանիրների տեսականի, որը էստեղ է։ Շատ լավ, դուք վերցրեք առանց մեզ պանիրները։ Մենք դրա մարքի մոտ սպասում ենք ձեզ, լավ։ Օքեյ։ Տեսակցություն կունենաք։ Ես ընդհանրապես տոպրակ չեմ վերցնում, որովհետև ամենա վառ դա պայմանավորված, Անջելա։ Բնության պահպանեմ։ Գիտեք։ Ես աշխատում եմ։ Գիտեք, որ Հայաստանում տոպրակները վճարովի դարձան։ Տեղելա վճարովի 10 ցենտ է։ Այո։ Եվ ես էլ շատ հաճախ չեմ վերցնում $52.50 եւ ես առաջարկում եմ վճարել, Անջելա։ Նայ, առաջին անգամ էլ դուք իմ հյուրն եք, ես եմ ուզում վճարել դրա համար։ Բայց ինչու՞։ Որովհետեւ դուք եք իմ հյուրը։ Չէ, դուք կարող եք ձեր այն կանանցում պաշտպանել նրանց համար վճարել։ Միգուցե մենք վճարենք։ Օքեյ, լավ։ Անենց բան վերեցիր, որ ավելավա այս գումարը իրանց համար, օքեյ։ Այո, դուք նրանց համար կվճարեք։ Շնորհակալություն, խնդրեմ։ Անջելա, մենք վերադարձանք, գնումներ կատարեցինք եւ վերադարձանք եւ դուք բավականին երկար այստեղ ինչ որ բաներով եք զբաղվում։ Հիմա կմեկնաբանեք, բայց նախ եւ առաջ Երևանից համեղ հետարքիր
որակով գինի ենք բերել, նեսո առաքելի բլանշ։ Հա։ Հիմա տրյուֆելի, խնձորի ելևեջներ եք զգալու։ Ես ցանկություն հայտնեցի հենց այ գինուց սկսենք։ Սորի։ Ուրախ եի տեսնել, շնորհակալություն, որ համաձայնեցիք պատրաստել։ Լուրջ։ Զգացի քիմքին այսպես ելևեջներ խնձորի, տրյուֆելի, որակով գինի է։ Շատ շատ հանգավեր։ Եվ ես հասկացա, որ հետաքրքրված է գինիներով, այստեղ գիրք կար։ Գինիների մասին։ Սա ռումեյթինս է իմիջի, բայց ես խմիչքներից երևի միայն գինին է, որ շատ հազվադեպ կարող է։ Դե հյուրասիրեք Նեսո առաքելի եւ գնահատականը կասեք ինձ։ Շնորհակալություն։ Ինչ ենք անում։ Ուրեմն, ասեմ ինչ ենք արել։ Բերեցինք, այստեղ ունենք լոլիկ, վարունգ, բրոկոլի, օ, պղպեղը չեմ կտրտել։ Եվ ունենք կանաչեղենից արագուլա, մեկ էլ baby spinach-ը փոքրիկ սպանախներ։ Ինչալուց արդումներից մեկում մեր դուք ասացիք, որ կանաչին պետք է աղաջրի մեջ պահել մոտ կես ժամ, եւ հեռուստադիտողը շատ գոհ էր եւ ինձ էլ ասում են ճիշտ է այդպես։ Եվ մեր տանն է սկսեցինք իր առել։ Հա, եթե ուզում ես ճիճուներից հեռու մնաս, հա, բայց Ամերիկայում մի քիչ էտի չաշխատող բան է, որովհետեւ այստեղ չեմ կարծում, որ COVID թրիկը օգտագործում են որպես հումուս։ Ավելի վատ բան է կարող են օգտագործել։ Քիմիկատներ։ Այո։ Հա, չէ, բայց մենք գնել ենք օրգանիկները, այնց որ բան է։ Ավելացնում եմ քունջուտ, իդեպ քունջուտ։ Սա մեր աղցանն է։ Սա մեր աղցանն է։ Ինչի քունջուտ, հիմա բացատրեմ։ Բնության մեջ, որ 95% կալցիա պարունակում, երևի միակ բանը, որ ունենք, բարիկը, դա քունջուտն է։ Ես աշխատում եմ իրան ամեն ինչին հետ օգտագործեմ, դե եփել պեչի, որպեսի հատկությունները կարևորագույն հատկանիշները չկորեն։ Այստեղ մի քիչ սև բիբար կանենք։ Այժմ որտեղ է ձեր դուստրը։ Դուստրս Երևանում է։ Ինչու՞։ Ես հասկացա, որ իրան ճիշտը Հայաստան ուղարկել է։ Նախ կրթական մակարդակը մենք Հայաստանում միջին դպրոցի համար ավելի լավն է, մեր Երևանի կրթությունը։ Այստեղ բազում վտանգներ կան։ Օ, այստեղ թմրադեղերի հետ մենք շատ մեծ խնդրեմ ունենք։ Թմրանյութերի։ Այո, որը շատ հասանելի է երեխաներին։ Դպրոցում տարածում ունի։ Middle school-ում վաճառում են։ High school-ի երեխաները middle school-ում վաճառում են։ Ինչ ավելացեցիք։ Մեկը ձեթը, երկուսն էլ olive են, բայց այս մեկը մշակված, սա չմշակված է, մի քիչ դառնահամ ունի։ Սա մշակվածն է։ Հիմա նենց արեցի, որ շատ տահաշ չլինի, բայց դե ձեթը հարկավոր է, որպեսզի դառնա յուրացնի, որպեսզի ձեր դուստրը այստեղ դպրոց գնա, որովհետև վտանգները շատ են։ Հա, այստեղ։ Իսկ ինչ են անում այստեղ բնակվող հայերը։ Այստեղ բնակվող հայերը, նայ, քանի որ ես այդքան էլ ամբողջական ընտանիք չէի, այսինքն այնպես չէր, որ ես ամուսնացած եմ, ասենք ինձ խնամող եւ հոգ տանող ամուսին ունեմ, որը կարող է իր երեխաներին ժամանակ տրամադրի, հետեւաբար ես ստիպված համ մամայեմ, համ պապա պետք է աշխատեմ, որ հասցնեմ, այստեղ ամեն ինչը շատ թանկ է առելի գներեն։ Դրա համար որոշեցի, որ ավելի ճիշտ է ինքը այնտեղ լինի, գոնե մինչև 14-15 տարեկան ձևավորվի որպես ճիշտ մարդ, իսկ իր պապան հաստատ իրան լավ կդասիրակի, ու իրան ավելի մեծ հոգատարությամբ են այնտեղ կարողանում բանանել, պատել, քան ես այստեղ։ Ես ստիպված էի աշխատել ու ժամանակս աշխատանքին տրամադրել։ Սա մեր սալատն է։ Վերջ, պատրաստ է։ Արդեն պատրաստ է։ Սամիկո։ Մինչև անդրադառնանք այս մասին, հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը, ոչ միայն ձեր հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Խնդրեմ։ Այստեղ ինչ ունենք։ Կարտոֆիլը կտրեցի։ Ես իմիջիալուց ասեմ, շատ հաճախ մարդիկ չեն անում, բայց կարտոֆիլը պետք է ջրի մեջ պահել, որպեսզի օսլան գնա, այդքան էլ լավ չէ, էլի որ ինքը էփում ես ուտում ես։ Ձուկը Որքան ժամանակ է պետք ջրի մեջ պահել։ Քիչ, չէ՞։ Ինչ եք այստեղ ավելացել, սոուս կան։ Դե, ընդամենը մայոնեզ, սմետան, սև բիբար, մեկ էլ աղ։ Ուրիշ ոչ մի բան չկա ավելորդ։ Եվ ձուկն ենք շարում հետը, նույն բանը ձկան հետ պիտի անեմ։ Ձեզ ձերքերով արեցի ձեռնոցներ չհակամ, ունեի է այս տունը ձեռնոցներ։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Այդքան էլ ճիշտ չի էսպես, բայց դե մաքուր էր ձերքերես։ Կեսը տենց կարտոֆիլ, կեսը ձուկ։ Այժմ չեք կարոտում բեմը։ Անկեղծ Հայաստանից մենակ բեմն եմ կարոտում։
Շատ, շատ հաճախ եմ բեմը կարոտում։ Կեղտոտ ձեռներով։ Ես կարող եմ ինքս, հա։ Լավ, արեց, Սուրեն ջան, կլվանամ հետո։ Լավ, ի վերջո, հնարավոր է մի օր ամենաշատը երևի բեմն եմ կարող Հայաստանից։ Հնարավոր է մի օր դուք այն ամենայնիվ հասկանաք, որ կայացաք եւ ձեր առաքելությունը կատարեցիք այստեղ եւ վերադառնում եք բնակվել Հայաստանում։ Չգիտեմ, ասում է Պուտի Գոսպոդնի ն իսպավիտի մի չէ՞ դա։ Հասկանալի, բայց այն ամենայնիվ մայոնեզ։ Մայոնեզ։ Ուհ։ Սմետան։ Որովհետեւ եթե ձեր կազմակերպությունը կայանա, կարծում եմ այդ կազմակերպության կարիք ունեն նաեւ հայկանայք։ Այն ինչը որ ստեղ արվելու է, այդ այտենց կազմակերպություն, ինքը հա կազմակերպություն է, բայց ինքը տիպիկ ամերիկայի համար է։ Միակ բանը, որ ես կարող եմ հայրենիքից օգուտ տալ դրանով, օրենքը, որը մշակվում է, օրենքի թերությունները, ինչը որ մենք արդեն այստեղ փորձառությամբ ունենք, որովհետև շատ հաճախ օրենքը մանիպուլեյթ անելով մարդիկ կարողանում են ավելի սխալ ճանապարներով գնալ, ամեն ինչը չի որ իդեալական է։ Օրենքը գրվել է ճիշտ է որոշակի բաներից պաշտպանվելու համար, բայց այդ օրենքը շատ հեշտությամբ կարելի է ուրիշ վատ բաների բերել։ Դրա համար, որպեսզի բաց թողումներից խուսափել, կարելի է հայրենիքին ծառայել հենց այդ ուղությամբ, որ ավելի լավ օրենք մշակվի։ Ձեր գերխնդիրը այստեղ Միացյալ Նահանգներում ուր հասնել։ Ուր հասնել։ Ես մի հատ հիմա կարգախոս ունեմ, կարգախոս, որը աստվածաշնչից է, ինձ համար շատ կարևոր է, ձայն բարձրացրու ձայն չունեցողի համար։ Որովհետև շատ հաճախ, շատ կանայք, իրանք օրենքը չգիտեն, իրանք լեզուն չգիտեն, իրանք ինչ-որ առումով ողնաշարը կոտրված հաշմանդամ մարդու են նման, ոչ կրթություն ունեն, ոչ մասնագիտություն ունեն, ոչ ինքնուրույնություն ունեն, որովհետև հիմնականում բյուզեր տղամարդիկ իրանք սահմանափակում են կանանց, ու նմանատիպ կանանց ոտքի կանգնացնել, լիարժեք մարդու կյանքով ապահովել, դա ահռելի աշխատանք է, ահռելի, ու ոնց որ երեխային ապրել սովորացնես, այդքան հեշտ չի հասուն մարդուն սովորեցնել, որ ինքը պիտի սովորի, որ ինքը պիտի աշխատի, որ ինքը պիտի ինքնուրույն լինի։ Իմ առաքելությունը հիմա կարծում եմ կայանում է դրանում, որ մարդուն ապահովես ավելի լավ բարեկեցիկ կյանքով։ Ահա, հիմա այս արեցինք, այս ամբողջը կդնեմ ջերոցի մեջ, եւ ջերոցի մեջ նաեւ մի հատ էլ ուրիշ բան եմ պատրաստում, որը այստեղ եմ սովորել, շատ-շատ համեղ բան է, ընդմիջում արեք, ես մնացած եմ։ Այս կտորը ավելացավ, հա։ Կարա ավելանա, կարամ տեղավորեմ, եթե շատ սոված եք կամ կամ դա։ Շատ լավ, մենք պատրաստ ենք եւ սա տեղավորում ենք ջերոցը եւ սպասում մոտ կես ժամ, 40 րոպե։ Ճիշտ է։ Մաքսիմում։ Բարձ։ Խնդրեմ։ Դա լվացվի։ Լվացվի, մեկ էլ անձրևը ծոտիկի ինչքան փողապետ, որպեսի յոլա գնաս ամիսը Լոս Անջելեսում։ Որպեսի կարողանաս հանգստանալ։ Չէ, նորմիչին ապրես, լավ։ Չէ, լավ, ծերը ծերին հասցնես։ Ծերը ծերին։ Դե արի սենց անենք։ Արի միջին բաներով, գներով հաշվի։ Ուրեմն, եթե դու ունես մեքենա, որ մոտավորապես ամսական, ասենք, վճարում ես $200-ից $300 հիմնականում լիսերը։ Հետո հետ ես տալ այդ մեքենան 3 տարի օգտագործում ես, հետ ես տալիս։ Դա ամիսը $300, հետո $300 գումարած ինշուրանս մոտ $200 մի չնմարի հաշվենք, ամիսը թե տարին, ամիսը 500 գումարած դրան տան բիլերը, որը գալիս է մոտավորապես, ես օրինակ AC-ի չեմ միացնում, կոնդիցիոներ չեմ միացնում, որովհետև 2000 Չէ, այսին ասենք մտավ։ Չէ, տունը, տունը, տանցը։ Տուն, տանցը ասել, լավ, արի սենց ասենք։ Միջին տանգինը $2000 վերցնենք։ 2500։ Բարձով տան։ Լավ, իսկ սնվելու համար։ Սնվելու համար էլ մի, եթե տանն է սնվում, մի $500 սահմաններում։ 500 Խոսքով 3000 դա մինիմում ծախսերն է։ Դե հա, գումարը։ Բարելիկ եւ այլն, այլ։ $3000 մինիմում ծախսեր։ $3000-ով ես դեռ հլը չեմ ասում քեզ, որ դրսում կարող ասնվես, մի հատ տեղ գնաս ընկերներիդ հետ, սենց էլի, դրանք չես հաշվում, շոր հակուսն էլ չենք հաշվում, քաղցած չեն սպասումը գա, ասի բան, հա, չէ, քաղցած չեն սպասումը ինձ համարյա, թե վնաս չտվեց, քաղցած սպասում, օքեյ, լավ, ջերոցը դիր,
Մերրանք սոված դե շուտ արայի ավ, այ։ Սպասիվ, ճերոց ասամիացրել ես։ Երբ ես ամուսանալու պրծնենք։ Ուր է ամուսենց տեղ է մատ անեկդոտ կայ, ուր էր Մարոյինը տենց բաղթ։ Այդ վիճակա, ուզող չում ես։ Արե դաթար ենք տվել, ինչ էիք անում։ Ինչ էի անում, բիբարներն էի մաքրում, հալապինյո բիբարներն են սրանք, բավականին կծու են, բայց եթե իրա մեջը մաքրում ես, իրա աղիքները, ես այդպես եմ ասում իրանց, ուրեմն ինչ եմ անելու ես իրանց հետ։ Այդ, երեք տեսակի պանիր ունենք այստեղ, սա հայկական լորիա, վստա, սա Արարատ լորի, նա, ուզում ես համը տեսնես, խնդրեմ։ Շնորհակալություն։ Այո, նման է։ Պանիրները շատ համով են։ Հիմա նա ինչ ենք անում։ Ուրեմն, սա սովորական մոցարելլայա, ուղղակի անցկացրած աբանով, սա պրովոլոնա և սա լորի։ Հիմա երեք տեսակի պանիրներով լցոնում եմ պղպեղը։ Այսպես։ Ամեն մեկից մի քիչ ու դնելու ենք ջեռոցի մեջ, ինքը հալվում է, շատ համով բան է ստացվում։ Այստեղ եմ կերել առաջին անգամ, շատ ուրայք է։ Ես երբ այսպիսի բան չէի ճաշակել։ Եսի արևածաղիկի նման այդպես կարող ես այնքան շատ ուտել, ինքը երբեք շատ չի լինում, ինչքան ես սարքես, այսպես։ Ուզում եմ, շարում եմ, հետո դնում ենք ջեռոցի մեջ։ Անժելա, Կալիֆորնիայում ինչ վտանգներ կան։ Վտանգները շատ են։ Վերջին վտանգներից մեկը ասեմ, որ այստեղ անհանգստացնում է բոլորիս, որովհետև դա երևի չեմ իմանում ամբողջ աշխարհում, երևի մենակ Ամերիկայում է, որ այդ սինդրոմը կա, չգիտեմ, ինչով է պայմանավորված դա։ Մեզ մոտ երեխաներին դպրոցում մտնում են, սպանում են մյուս երեխաները։ Չէ, դա միայն Միացյալ Նահանգներում չէ, դա մեր մոտ շատ հաճախ է պատահում դա։ Վերջերս մի փոքր այստեղից վերև Սանտա Կլարիտա քաղաքում եղավ, երկու երեխա սպանեց, չորսը վիրավորվեցին և ինքը ռասիստական թեմաների շուրջ է դա, թե։ Չէ, դա կապ չունի ռասիզմի հետ, շատ հաճախ դա մեկը մյուսին ճնշում է և հա այսպես։ Բուլին էլ կարա լինի դրա բանը, բայց երբեմն չես կարող ասել ինչն է խնդիրը։ Մենք իմանում ենք դեպքը, բայց չենք իմանում պատճառները ինչի եղավ։ Հետո մինչև կքննեն, չեն էլ բացել։ Լավ, ուրեմն այս ամենը պետք է այսպես լցոնեք, հա, պղպեղները, տեղադրեք ջեռոցը և վերջ։ Եվ ձուկ այնտեղ մեզ սպասում է ջեռոցում, արդեն անցել է մոտ 25 րոպե, երևի թե մի 15 րոպեից կհանդիպենք արդեն սեղանի շուրջ։ Հուսով եմ։ Հա, դուք քաղցած եք։ Անպայման, ես նախաճաշել չէի արել այսօր։ Շատ լավ, դե ուրեմն կհանդիպենք սեղանի շուրջ, շնորհակալություն։ Հա, բայց ուրիշ վտանգ չկա, հետա դա այդ ամբողջ աշխարհում է, ասենք, երեխեքը խաղեր են խաղում եւ այլն եւ այլն։ Ինչ խաղեր։ Դե այտենց կամպյուտերի խաղեր են խաղում։ Հա, կամպյուտերի խաղերն են, օրինակ ես վերջերս անցյալ տարի եղավ 2-3 դեպք, մի տղա 13 հոգու սպանեց, պարզվեց, որ այդ տղան սատանիզմի մեջ էր։ Այդ թեման Հայաստանում հիմա շատ արդիական է, անկապ արդիական։ Բայց ինչ որ այստեղ նաև մցրեցին, որոշվեց, որ Թրամփն էր ասում, որ պետք է քրիստոնեական կրթությունը, то есть աստվածաշնչի կրթությունը, առավոտյան աղոթքները վերականգնեն դպրոցներում, բայց դեռ ոչ։ Այսինքն հայերը հայերի հետ լավ են, թե տենց։ Հայերը հայերի հետ ինչպես բոլոր տեղերում իրար մորթում են, իրար սպանում են, իրար բամբասում են, բայց միևնույն ժամանակ նաև լավ մարդիկ էլ կան, չի կարելի էլ այդ վատի կողքը լավը չասել։ Ամեն տեղ էլ նույն բանը։ Բոլոր համայնքներում։ Վերջապես Անժելա, ամեն ինչ պատրաստ է, բայց սեղանին ես տեսնում եմ բրինձ ավելացավ և ես ինչ-որ մի բան եմ, խնդրում եմ մեկնաբանեք։ Ես շատ հեշտ և արագ պատրաստվող աղցանա, անունը Կուսական է, ընկերուհիներով ենք, Կուսական չգիտեմ ինչի, այդպես դրվեց, ժամանակին մի ընկերուհի ունե, իրար հետ էինք սարքում սա, ուրեմն ծաղկակաղան բա, վարունգա թթու, կանաչի է համը ու Սմետան մայոնեզ, ոչինչ չկա այնտեղ, բայց շատ համեղ է,
այստեղ էլ հնդկական կիսակուսական ստացվեց։ Եվ բրինձի փլավա սովորական, հետո հնդկական ինչ որ բանա, որը ոսպով, լոբիներով, բանով սարքած, որը շատ համեղ է։ Շատ հիմնական կերակրատեսակը ձուկը։ Եվ այստեղ մեր աղցանը շարունակենք վայելել Նեսո Առաքելի գինին, Անի Յարտ ընկերության կողմից տրամադրած 2016 թվական կանգուն։ Ես կարծում եմ արդեն սիրեցիք Նեսո Առաքելի գինին, այնտեղ նաև ես ձեզ նվեր եմ բերել ռուժ գինին, կարմիր գինին, բայց քանի որ մենք այսօր ձուկ ենք ուտում, մենք պետք է վայելենք սպիտակ գինին։ Ինչպիսին էր։ Հրաշալի, արտակարգ համեղ։ Դե, բարյախորժակ։ Բարյախորժակ։ Բայց մի վարկյան էլի։ Շնորհակալ ենք Աստված մեր ուտելիքի համար, օրնի մեր ուտելիքը, օրնի մարդկանց, ովքեր չունեն։ Բարքես, ամեն։ Պարտադիր ասա։ Ապրես։ Ահա, դե մի փորձենք, հա։ Բայց ինքան կողքից կերակերա խորժակս փակվեց։ Չուտեիր։ Ես ոնց ինձ սպեցի։ Համա ասա, լավնա։ Դու քաղցած ես։ Քաղցած եմ։ Այս րանց էլ օգտվի։ Չէ, ուզում եմ այս պեղը փորձեմ, դե ձուկը տակամ ուշ ճուշկը փորձեմ։ Մի հաստատ կծու չի սա։ Կարծում եմ ոչ, որովհետև ամբողջը հանել եմ միջից, պետքա որ քաղցր լինի։ Կարծում եմ երբում թափ միս, ինչ ես ամուսնանում։ Տեղը չի գիտեն Սուր ջան, հիմա տեղը սուց եմ տալի։ Հատ սուտ արա, ուժը համը հանում ես նա։ Դժվար ա, դժվար։ Այդքան հեշտ չի վստահելի և լավ մարդ գտնելը։ Ահա, մի անգամ էլ post-ն ես ընդգի։ Այս։ Հետնել աշխատում ես ինչպիսի կանանց հետ, ովքեր որ բռնության են ենթարկում, ասենք ինչքան վատ տղամարդ տեսած կլինես։ Բայց վատ կանայքի կան էլ մի։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Շնորհակալություն Անժելա, շատ համեղ էր, արագ և հետաքրքիր։ Մենք գնացինք Հայաստան, ինչ փոխանցենք։ Որ ճամփրուկ տամ կտանես։ Հայ, իհարկե կտանեմ, խնդիր չկա։ Հայերը այստեղ տենց են, չէ՞, որ ասում են, մի հատ փոքր բան եմ բերում, եկել բերում են։ Անժելա, ես մեծ սիրտ ունեմ, ինչ հարկավոր է կտանեմ։ Մեծ սրտով ես տանեմ։ Շատ շնորհակալություն, որ դուք էլ ինձ հյուր եկաք, վաղուց ձեզ չէի տեսել, կարոտել էի։ Հուսով եմ, որ հետաքրքիր եղավ նաև մեր հանդիսատեսի համար։ Ցտեսություն։ Հաջողություն։ Օրվա լավ, շնորհակալություն։ Իսկ ձեզ, հարգելի հեռուստատիտող, մաղթում եմ սեր, երջանկություն և առանց բռնության կյանք։Դավիթ, այո՛, համաձայն եք ինձ հետ, որ Անժելան շատ համեղ է կարողանում պատրաստել։ Այո, բացի առաջին դեպք չէ։ Այո, սաղմոլը շատ համեղ ձուկ է և Անժելան շատ պատվով անցավ փորձությունը։ Միջայլոց նաև կարևոր գործով է զբաղվում և այս գործով զբաղվում է երևի նաև այն պատճառով, որ իր ճակատագիրը որոշակի կապ ունի այս ամենի հետ։ Այո, կարծում եմ գտավ Անժելան իր գործը։ Այո, հաջողություն մաղթենք Անժելան և շնորհակալություն։ Իսկ մենք դիմադրենք քաղցին միասին։ Դիմադրենք։